Հայր երկնավոր, խնդրում ենք, որ հոգվույդ ներգործողությամբ յուրաքանչյուրիս գյանքերում, մտքերում, սրտերում, մերեությունում խոսքը լսելու, հասկանալու, ըմբռնելու հնարավորությունը տաս, կարողությունը։ Դեր գիտեմ, որ այս երեկո բաժակը, որ պիտի խոսիս յուրաքանչյուրիս, միգուցե շատերս այդ վիճակում հայտնվում են և դուր որ խոսքդ մխիթարություն և օրհնություն առաջացնի։ Դեր դու մեզ ետ դուն ես հրավիրում, շատերս մեր անաբատներում ենք հայտնվել այսօր, բայց ուզում ես մեր մեզ թեպի քո դուն, հավատքի դուն հրավիրել։ Փառավորվի թող քո անունը, Հիսուս անունովդ խնդրեցի, ամեն։ Տասնվեցերորդ գլուխը ծննդոց գրքի սերդում ենք, հոն հասանք, 55-րդ չորեքշաբթին է, և այսօր դերոջ օգնությամբ ծննդոց գրքի 16-րդ գլխի 6-ից 16 համարներու վրա մեր ուշադրությունը պիտի դնենք։ Գարթամ 6-ից 16 համարները, ծննդոց 16-ի։ Աբրամը սավ Սարային, ահա աղախինդ քո ցերքդ է, քո աչքերուդ հաջո երևցածին բեսրե անոր։ Այս խոսքեր Աբրամ իր գնոց Սարային ասաց, երբ որ տեսա, որ Հագարը եգիպտացի աղախինը հղացավ Սարայի միջամտությամբ, արդոնությամբ, եւ երբ որ տեսա, որ Հագարը հղիացավ եւ որդի պիտի ունենա, Սարան սկսեց անարգել եգիպտացի Հագարին, իրեն Սարային, եւ դան մեջ խնդիրներ առաջացավ։ Չես կարող մի դան մեջ երկու գին բահել, չես կարող որպես ամուսին երկու գին ունենալ, խնդիրներ պիտի առաջանա, այդ մասին խոսած ենք։ Եվ հիմա, երբ որ խնդիրները կառաջանա, Սարա կսկսի թատաբարդել Աբրամին։ Եվ Աբրամը ասավ Սարային, ահա աղախինը քո ցերքդ է, քո աչքերուդ հաջո երևցածին բեսրե անոր։ Երբ Սարա նեղեց զանիկա, Հագար անոր երեսեն փախավ։ Եվ դերոջը հրեշտակը կդավ զանիկա անաբադի մեջ չուրի աղբյուրի մկով։ Եվ ասավ, ով Սարային աղախինը Հագար, ուրգե գուքաս և ուր գերտաս։ Եվ անգասավ, իմ դիգնոջը Սարային երեսենգը պախչիմ։ Դերոջը հրեշտագսավ անոր, թարցիր կու դիգնոջը, ու անոր ծերքին դա կնազանդ եղիր։ Դերոջը հրեշտագսավ անոր, կու սերունդը խիս բիդի շացնեմ, այնպես որ շադութենեմ բիդի չհմրվի։ Եվ դերոջը հրեշտագսավ անոր, ահա թուն հղի ես, ու որդիմը պիտի ծնանիս, և անոր անունը Իսմայել պիտի տնես։ Քանզի դերը քու դարաբանքը տեսավ, անիկա վայրենի մարդ մը պիտի ըլլա։ Մեծամասնությունը թարգմանություններում այս հատված այսպես կսեն, մանավանդ ավելի փնաքրի մոտ թարգմանությունները կսեն, անիկա վայրենի էշ պիտի ըլլա, այդպես է փնաքիրը։ Անիկա վայրենի էշ մը բիդելա, որոշ թարգմանություններ գսեմ, հետևյալ ձևով, անիկա վայրենի էշումը վրա նստած բիդելա, տարբեր թարգմանություններ կան, եւ անոր ցերքը ամեն ու վրա ու ամենուն ցերքն ալ իր վրա բիդելա, եւ անիկա իր բոլոր եղբայրներուն առջև պիտի բնագի, եւ Հագար իրեն հետ խոսող դերոջը անունը կանչեց ասելով, թուն իմ դեսիլքիս մեջ երևցած աստվածն ես, քանզի հիսավ, արդյոք ողջ եմ հոս իմ դեսիլքես ետկը։ Անոր համար այն ջրհորին անունը Լահայրոյի չրհոր տրավ։ Ահա անիկա գաթեսի ու բարատի մեջտեղ է, և Հագար որդի մը ծնավ Աբրամին, Աբրամ Հագարի իրեն ծնած որդու անունը Իսմայել տրավ, և Աբրամ 86 տարեկան էր, երբ Հագար Իսմայելը ծնավ Աբրամին։ Դերոջը հրեշտակը և Հագարը
Ձննտոց գրքի 16-րդ գլուխը այս հատվածը չափազանց կարևոր հատված է, չափազանց կարևոր, որում ասին նաև Պողոս Արաքյալ քաղաքացված 4 եւ 5 գլուխներում եւ նաեւ Ռոմեացիս 4-րդ գլխի 9, 10 եւ 11-րդ գլխում մանրամասն մեկնություն է դալիս, որտեղ հոգևոր կյանքի վերաբերյալ կարևորագույն ճշմարտություններն են բացահայտվում մեր առաջ, իմաստնավորի մարմնավոր եւ հոգևոր պայքարների մասին։ Ոչ միայն, այսքան, այլ ավելի ազգային նշանակություն ունեցող հատված մնե 16-րդ գլուխը, ներգաթարում, միջև ներգաթարում, այսպես ասեմ, միջև ներգաթարում դեղի ունեցող Իսրայելի եւ հրյաների, արաբների միջև գոյություն ունեցող ադելության, անհամացայնության եւ անվերջ պատերազմների արմատն ու ագունքը Ձննտոց գրքի 16-րդ գլխից է գալիս։ Այսինքն Աբրահամի եւ Սարայի աստուծո խոստման նկատմամբ անհավատության եւ անհամբերության որպես արդյունք։ Ինչ որ մենք սերդում ենք իրագի օրերը եւ մարգարական նյութերը, Իսրայել, իսլամական աշխարհապներ, այդ բոլոր կոնֆլիկտները, գրիվները, այդ բոլորի արմատը գալիս է Ձննտոց 16-րդ գլխից։ Դասնի երկուերորդ համարը քիչ առաջ նշում արեցի, գսե անիգա վայրենի մարդ պիտելա, տնակիրը շատ ավելի խիստ է, գսե վայրենի էշ պիտի լինի, վայրենի իշու մասին գուզեի խոսիլ, բայց այսօր անհարմար պիտի տեսնեմ, էշը գյանքում չի տաստիարակվում, էշը գենթանի որպես անասուն չի տաստիարակվում, ինատ դամար ունի էշը, ինատ դամար ոնց են ասում, համար է, համար, գյանքում չես կարող էշումը տաստիարակել, եւ երբ որ խորը երթանք, շատ հիմա անշուշտ կարող եմ քո մեջ հարց առաջանասելով, լավ Հովանես եղբայր, ասել ես ուզում, որ բոլոր լիբանանցիները, սիրիացիները, բոլոր արաբները վայրենի էշու բնություն ունին, գարձեմ թե ոչ, ունակ ես լիբանանցի եմ, արաբ չեմ, կամ այդ երկրներում ապրում են, կամ չէ, միտքը դիգա չէ, հարցը ոչ թե անհատական է, այլ ընդհանրական է, ընդհանրական է, եւ մենք տեսնում ենք, որ այս մարգարեությունը լի ու լի կատարված իրողություն մնե, եւ որ խոսքը գալիս է Իսմայելի սերունդի համարության, վայրենիության իրենց, բոլորի ցերկը անոնց վրա է, եւ անոնց ցերկը բոլորի վրա է գսե։ Նայեցեք Իսմայելի սերնդից առաջ եկող արաբներին, իսլամական գրոնքը, Մուհամմեդը եւ անոր հետևորդները վայրենի են։ Մինչ օրս Իսահագի սերնդի, այսինքն Իսրայելի եւ անոր որդիների թեմ են, մինչեւ այսօր Իսմայելի սերունդը, արաբները, Իսահագի սերունդի, Իսրայելի թեմ են։ Եվ այսօր ագունքը նորից կսեմ Ձննտոց գրքի 16-րդ գլխից է գալիս, բայց գիտեք զարմանալին նրանում է գայնում, որ Աստված հեթանոս եւ անհավատ մարդիկը ընդրելով իր փառավոր հայտնություններն ու գործողություններն է աշխարհին հայտնում, խոսքս Աբրահամի մասին է։ Հիմա Ձննտոց գրքի 16-րդ գլխից մեր քաղելի
garevorakuin daserits mega pazum tasergan vets garevorakuin daserits mega voru vra guzem gentronan ete gam ete inzi arit tervisero Hovhannes egper 16-rd khlkhits vor dishmardutyuna kes hamar gvertsens vorpes eagan tas hedevialə gdesnem 16-rd khlkhum vorë khagadatsis 6-rd khlkhi 7-rd hamarum e nagarakrvum mi khapvik Աստված ծաղր չի լինում, վասնզ ինչ որ մարդ սերմանում է, նույնն էլ հնցում է, ան որ իր մարմնին կսերման է, այն մարմնեն աբականություն պիտի անցե, ու ան որ հոգուն կսերման է, այդ հոգուց հավիտենական կյանք պիտի անցե, եւ այստեղ ես կտեսնեմ Աբրահամի եւ Սարայի ցանած հունդերը, ինչ հունդ որ ցանեցին, մարմնով ցանեցին, աբագանություն անցեցին Իսմայելի սերունդ այդ դժվարությունները որ միջև այսօր կա եւ որ հոգուն գցանես հավիտենական կյանք գսերմանես գհնցես մարմնով սերմանվածը անիշ որ Աբրամ եւ Սարա արեցին մարմնով սերմանված այսինքն անհատական ուժի եւ կարողության վրա վստահելով Աստուծո քորձը առաջ դանիլը Մեր կործը աբագանության բդուղներով է զարդարում եւ ճիշտ այն սեր ինչ որ Աբրամ եւ Սարա հնցեցին որը մարմնին սերմանեցին բայց օրդնյալ լինի Աստված ով իր նախակիդության գերիմաստության նախասահմանությունովը նայեցեք չեմ ուզում բարդ բարեր օգտագործեմ եւ ես Շատ զգուշ կլինեմ բարդ բարեր օգտագործել, բայց այս երեք բարերը, որ օգտագործում եմ, չափազանց կարևոր դեր են խաղում Աստուծո կործելագերբում մարդկային կյանքի համար։ Այս բարերը նորեն ասեմ, օրդնյալ լինի Աստված, ով իր գանխակիդության, գերիմաստության նախասահմանությունովը Ամեն բաները բարի գործագից դարձրեց եւ իր ծրագրերն ու նպատակները գադարյալ հաջողության Աստծո։ Անցնենք հիմա մեր փուն նյութին։ Անգերձորեն ծեր սրդում եւ մտքում արդահայտվեք։ Բարձրացան ոչ Ve ծեր մտքում արդահայտվեք երբևիցե ծեր քրիստոնեական հավատքի կյանքում այն օրվանից որ աշխարեցիք մինչև այսօր ինչ պատճառներով բադահել է երբ ուզեցել եք եկեղեցուց հեռանալ երբ ինչ պատճառներով ուզեցել եք հավատքի մարդկանցից կամ հավատացյալներից հեռու մնալ երբևիցե բադահել է որ շահակործված եւ բոլորի կողմից անդեսված լինելու զգացմունք ունեցել եք անձնասպանության փորձեր գադարելու միտք խորուրդ անցել է ձեր մտքից եթե ինձի հարցնեք այո բիդեսեմ իմ քրիստոնեական կյանքիս մեջ ես ունեցել եմ ճիշտ այս վիճակում հայտնվել եմ եղել եմ իմ կյանքիս մեջ երբ ուզեցել եմ եկեղեցուց հեռու մնալ հավատացյալների հետ էլ չշփվել հավատքի մարդկանց անունը չհիշել նույնիսկ երբ որ լսում էի հավատքի որոշ մարդկանց անուններ ալերգիա էր գալիս վրես այսին փարգանում էի դրտմում էի վրթովում էի չէի ուզում այդ մարդկանց անունները լսել Այո, նույնիսկ իմ կյանքիս մեջ հոգևոր կյանքիս փորձարությամբ ինչ պատճառներով ես անձնասպանության
խորուրդներ ունեցելեմ եւ եթե աստված չի միջամտեր այդ քայլին գնալու նախապատրաստական կորձերն արել էի այսօր մասին չեմ պատմի բայց եղել են իմ կյանքիս մեջ Եգիպտացի Հագարը գին մներ Եգիպտացի գին մներով այս դան փորձառություն ունեցավ Լավ հետևենք Հագարը հավատացյալ Սարայի պատճառած նեղության եւ հավատքի մարդ հրճակված Աբրահամի անդարբերության պատճառով հավատքի դնից եկեղեցուց ասենք հեռանալ ուզեց Հագարը մի գիներ ով հավատքի դան մեջ Աբրահամ եւ Սարա հավատքի մարդիկ էին հավատքի դան մեջ ինքզինք շահակործված զգաց Հագարը յուրականչուրիս պատկերն է ներկայացնում Մեզանից շատերս այն օրվանից երբ Հագարի նման Եգիպտոսից աշխարից դուրս գալով հավատքի դունը եկանք Աբրահամի դունը եկեղեցի եկանք Մեր հոգևոր կյանքի փորձառությունում բազում դարօրինակ երևույթների հանդիպեցինք Բարականեր եղան երբ մեզ շահակործեցին շահակործված զգացինք որի պատճառով ուզեցինք հեռանալ հավատքի դնից Բարականեր եղան միգուցե երբ մեզանից ավելի փորձառու հավատքի մարդկանց բացասական արդահայտությունները նկատելով ներկուստ խիստ դրտմություն ապրեցինք դժվարության մեջ եմ եկեղեցում եմ հավատքի մարդկանցով եմ շրջապատված նեղության մեջ եմ եւ դեղյակ են բոլորն ալ որ ես նեղութեն եկ անցնիմ Եթե փորձարու հավատքի մարդիկ կան, քույրեր եղբայրներ կան շուրջս։ Դեսնելով իմ դժվարությունը, իմ նեղությունը զգրած վիշտս, ուրիշ հավատացյալների կողմից, Սարայի կողմից։ Անդարբերությամբ եմ մատնվել։ Ոչ մեկը չհարցրեց, Հովհանես եղբայր, ի՞նչ է պատահում քո կյանքում, ո՞վ է քեզ նեղացնում։ Այդպես զգաց Հագար։ Եվ շատերս Բարականեր եղան, երբ հավատքի մարդիկ մեր կյանքում առաջացած դարբեր խնդիրների հանդեպ ասեցի գներեք գադարյալ անդարբերությամբ թիրքորոշվեցին։ Եվ բարականեր եղան, երբ հավատքի մարդկանց կողմից անդեսվեցինք, անարգվեցինք, լքվեցինք, որի պատճառով միգուցե Մեր քլուխը առնելով ճանացինք, որ չափ հնարավոր է հերու դեղ փախչիլ եւ հավատքի դնից, եկեղեցուց, հավատացյալների ներկայությունից, նույնիսկ Քրիստոս քրիստոնյաների անունը անգամ չուզեցինք լսել։ Անոնց հետ շփվել, անոնց հետ հաղորդակցվել, գդրեցինք մեր հաղորդակցությունը եւ մեր անաբադը աղջեցինք Քեզ այս բոլորը արձանագրված են Աստծո խոսքին, որով Աստված կուզե մեզի թասմը սորվեցնել։ Այս բոլորը ցույց են տալիս մեզի, թե որքան կարևոր է եղբայրներ, քույրեր, որքան կարևոր է հավատքի մարդկանց քրիստոնյա հավատացյալներիս վերաբերմունքը նորահավատների հանդեպ չափազանց կարևոր է իմ եւ քո վերաբերմունքը արդահայտությունը
նորահավատ հագարների հանդեպ, անոնք որոնք աշխարից նոր են եկել եկեղեցի, կամ ոչ թե միայն նորահավատներ, այլ որևէ մեկի հանդեպ, մեր վերաբերմունքը շատ կարևոր է, որ կանաչ մեր սխալ և ոչ աստված հաջո վերաբերմունքով բաճար ենք լինում, որ մարդիկ հերանան մեզանից, փախչեն եկեղեցուց, հավատնին լքեն և նույնիսկ աստծուն ուրանան։ Հիմա նայեցեք, Հագարը հավատքի դնից փախչելիս անաբադում հայտնվեց։ Նա խնդրելի է, սիրելիներ, մենք դաս ասել պիտի տեսնենք, գնալով ավելի զարգանում է միտքը, նա խնդրելի էր հավատքի դանա, դիրոջը դանա, հավատքի մարդկանց դանը մնալ, քան անաբադում հայտնվել։ Երբ հավատքի դնից, ինչ-ինչ պատճառներով, երբ հավատքի դնից և ոչ խոհեմ հավատացյալների գողքից հերանում ես, ուզես կամ չուզես ինգ զինքըտ անաբադում ես գտնելու։ Եվ որ կանաջախ Հագարայս նույն սխալն ենք անում շադերս։ Հիմա անշուտ հասկանում եմ և դրտմեցուցիչ է վիճակը, երբ շատ հաճախ կտեսնենք նման վիճակներ, և ես հասկանում եմ քեզ հետ, որ մտածում ես ասելով, որ պայց ովան ես է, բար քոն է եկեղեցում, հավատքի դան մեջ, հավատքի մարդկանց գոմից նման վերաբերմունք չլինի։ Ես հասկանում եմ քեզ հետ։ Գիտեք ինչ է կատարվում, սիրելներ, միշտ չէ, որ մեր ագնգալացն ու սպասացն են գտնում եկեղեցիներում, միշտ չէ։ Որոշ պարաքաներում ճիշտ մեր սպասածի և մեր ագնգալածի ճիշտ հագարակն ենք տեսնում դեղի ունենում և բնականաբար այս վիճակը դրտմեցնում և վշտացնում է մեր հոգին և միջավայրից հերանալով չանում ենք մեր խնդրին լուծում տալ, ինչպես Հագար չանաց անել։ Նորից շեշտում եմ, դեսնելով Հագարին այս անաբադում, ինչ որ էլ լինի բարականեր, բարական վիճակը, զգուշ լինենք, որ հավատքի դնից, եկեղեցուց, և հավատացյալներից մեզ չանչադենք, չհերանանք, չմեգուսանանք, չպախչենք, այլապես չոր ու ցամաք անաբադում ես հայտնվելու։ Անաբադը, սիրելիներ, անաբադը մենագության, չորության, ոչնչության, ցադարգության և մահվան խորհրդապատկերն է։ Հագար հավատքի դնից հերանալով, գիտեք ինչ էր անում, ինքնասպանության էր գնում և արևանքում էր Աբրահամի երեխան, արևանքում էր, որև հղի էր նա, նա Աբրահամի երեխուն արևանքում էր և գնում էր, և թե ինք մերներ, և թե Աբրահամի երեխան անաբադում չորության մեջ մերնել է, ինքնասպանության էր գնալու։ Երբ կհերանաս եկեղեցուց, հավատքի մարդկանց կողքից, ինչ որ էլ լինի պատճառը, երբ կհերանաս, իմացիր, որ անաբադում ես հայտնվելու, չորության, մենագության և նույնիսկ մահվան եզրին։ Պայց, նայցիկ այստեղ ինչ է կատարվում, պայց, այնքան մխիթարություն դվետ ես խոսկերի ինձի,
Բացյեթե նույնիսկ հավատքի մարդկանց կողմից անդարբերության մատնվես, շահակործվես, լքվես, սխալ հասկացվես, անոնց բացասական վերաբերմունքից ստիպված լինես փախչել, հերանալ և գտրվել եկեղեցուց, այս մեկը կիցած եղիր, որ տիրոջը հրեշտակը քեզ քո անապատում գտնելու է։ Որև Աստված շատ լավ կհասկնա պատճառը, թե ինչու համար դու փախչեցիր, ինչ է լինի բարական կիցած եղիր, սիրելի եղբայրս և քույրս, որ Աստված քեզ քո անապատում գտնելու է։ Եվ ետ հավատքի դունն է քեզ վերադարձնելու։ Ծնոտոս 16-11-ի մեջ կսես շատ տիպուկ խոսքերով դերոջ հրեշտակը խոսի, կսես, և դերոջ հրեշտակը ասավ Հագարին, դերը քո դարաբանքը տեսավ։ Աստված տեսնում եմ քո դարաբանքը, քո նեղությունը, հավատքի տան մեջ եկեղեցում քեզ նեղողները, դարունակ է, բայց իրավ, ցավոք սրդի վկայություններ լսում ենք, և վկայությունները նույնիսկ եթե մեկ կողմ դնենք, մեզանից շատերս եկեղեցում հավատքի տան մեջ, հավատքի մարդկանցով շրջապատված լինելով հանդերց, մենք դանջվում և տարավում ենք, մեզ նեղում, Մարիամ քույրս, դա չէ, չէ, այսօր լավա, դա չէ, ես մի դաներ անընդհատ իրա, մի կուտես շատ էր եկեղեցում հալածվել, եկեղեցում քննադատվիլ, եկեղեցում հալածվիլ, եկեղեցում քեզ չհասկանան, և այլն, կիցած եղիր, որ դերը քեզ քո անապատում գտնելու է։ Գսեվ ասնզի դերոջ հրեշտակը ասավ, քու դարաբանքըդ տեսա։ Թեև բազում բարականերում Հագարի նման մեզանից շատերս հավատագիցների և հավատքի մարդկանց հետ և անոնց կողքին ապրելիս դառնանում է մեր կյանքերը։ Չմորանանք, որ յուրականչյուրիս կյանքում դեղի ունեցող նեղություններն ու անարդարությունը դերոջը ուշադրության կենտրոնումն են, դերը յուրականչյուրիս դարաբանքը տեսնում և հոգում է նրա մասին, և ուշ կամ գանող լավակույն պատասխաններ է շնորհելու։ Պատկերացրեք, Հագար անապատի մեջ առանցին, չորս ամակ անապատի մեջ Աստուծո ուշադրությունը գրավեց, հիմա պիտի տեսնենք դերոջ հրեշտակով և այլն, Աստուծո ուշադրությունը գրավեց, նշանակում է, որ ոչ մեկս Աստուծո ուշադրության կենտրոնից փակված չենք։ Նույնիսկ եթե և գամ, երբ բոլորը քեզ լքեն, տիրոջ հրեշտակը քեզ չի լքի, քեզ չի մոռանա, քեզ չի շահակործի, անդարբերությամբ չի թիրքորոշվի, քեզ սխալ չի հասկնար, այլ կատարյալ հասկացողությամբ սիրով և գութով է քեզ հետ վերաբերվում։ Ինչ լավ է, որ դերը ունինք, ինչ լավ է, որ տիրոջը հրեշտակը ունենք, ինչ լավ է, որ Աստված ունինք, Հայր ունինք, ով մեզ հասկանում է, եթե ոչ մեկ երես, ոչ մեկս այստեղ կլինեինք,
Եթե աստծո հասկացողությունը չունենայինք մեր կյանքում, մեր մեղքերի մեջ եւ մեր հավատագիցների պատճառած վշտերի եւ ցավերի որպես արդյունք, բոլորս այսօր այս փախած մտնեինք։ Սա այն վայրը չէ, որ մենք ապրենք։ Սա այն հարմարավետ վայրը չէ, որտեղ ես կամ եւ դու այստեղ հավաքվես։ Երեգոյան ժամացույցն է ժամ 6-ը, պետք է վազեմ գնամ եղբայրության եկեղեցի Երևան նոր կմարա ժամարձակ 20։ Այդ վայրը չէ այստեղ։ Բայց Աստված մեր կյանքերում գործում է։ Եվ ասում է Հովիկ, Քևորք, անունը թիր, վերադարձի նորից տուն։ Եթե Հագարի նման փորձվես քո անապատում, քո մենագության եւ քո մենաստանում փախչես, եւ Աստված իր հրաշալի միջամտությամբ քեզ հետ խոսալով իդ անոնց գողքին վերադառնալ հրամայե, մի անդեսիր նրա ցայնա, Հագարի նման հնազանդվելով իդ քո դունը հավատքի դունը վերադարձի։ Եվ Հագար վերադարձավ։ Դերոջը հրեշտակը, ով է դերոջը հրեշտակը, այո, շատերս գիտենք այս դերոջը հրեշտակ արդարություն ինքնությունը, բայց մանրամասնությամբ ուզեցի սերդել, դեսնելու թե ճիշտ ով է այս դիրոջ հրեշտակը։ Սա դիրոջ հրեշտակի հայտնության մասին գադարված առաջին հիշադակումն է։ Աստվածաշնչում մենք ծնունդոց քիքնենք սերդում եւ բազում բարականերում բիդահան թիբինք առաջին արդահայդության Աստուծո անունների հետ կապված, դեպքերի հետ կապված, քաղաքների անունների հետ կապված։ Հիմա մենք ասել ենք, որ դիրոջ հրեշտակը առաջին արդահայդությունն է 16-րդ գլխում եւ 5 դարանում գրգին եւ գրգին անգամ եւս այս անձնավորությանն ենք հանդիպում, հետեւաբար արժե իմանալ այս անձնավորության ճշգրիտ ինքնությունը։ Այս դիրոջ հրեշտակը Աստվածության Սուրբ Երրորդության երկրորդ անձնավորությունն էր, այսինքն՝ բարձ Տեր Հիսուս Քրիստոսն էր։ Բայց մենք պետք է հիմնավորենք այս բոլորը։ Բեթլեհեմում Մարիամ գույսից ծնանիլը, որբես մարդու որդի հայտնվիլը, այս հրեշտակի երևույթով էր հայտնվում Տեր Հիսուս։ Եվ այդ դիակը գոչվում է Քրիստոֆանի։ Քրիստոֆանի, հունարեն փարմն է, որ կնշանակե Քրիստոսի հայտնություն։ Հիմա ամեն անգամ կարևոր նշում մգա, որ մեր ուշադրության պետք է կենտրոնումը լինի, ամեն անգամ երբ 5 դարանի դնդեսությունում այս դիրոջ հրեշտակն է հայտնվում, նրան պաշտում եւ երկրպագում են, բայց սովորական հրեշտակների հայտնության բարակայում բացարձակապես պաշտամունքի եւ երկրպագության մերժում ենք տեսնում։ Երբ սովորական հրեշտակ է հայտնվում եւ ուզում են երկրպագել, ասում են ոչ, առնվազն երկու դեպքերի գանտիմինք նամանատ հայտնության գրքի մեջ, հայտնություն 19:10 մեջ Հովանես Արաքյալը հայտնություններ է ստանում դիրոջից եւ գսե ես ալանոր ոտկերուն արչեվինգա հրեշտակ մը հայտնվել էր, գսե անոր ոտկերուն արչեվինգա որբես անոր երկրպագությունն եմ, ուսավ ինձի, զգուշացիր, մի ներ, վասնզի ես ալկու ծարայագից դեմ ու կու եղբայրներուդ, որոնք Հիսուսի վկաներն են, եւ նայեցեք ինչ գսե, Աստուծո երկրպագությունն ունե։ Արե հայտնություն 2:8-9 համարներում ճիշտ նույնն է նման դեպքի գանտմին, երբ որ Հովանես Սարակյալ հրեշտակ մը գանտնվի իր առաջ, եւ այդ հրեշտակին գուզեր գրբակել, գսե ոչ, Աստուծո երկրպագությունը ըրե գսե։ Ուրեմն սովորական հրեշտակներին չենք պաշտում։
բայց ի դարբերություն սովորական հրեշտակներին այս դիրոջ հրեշտակը պաշտամունք եւ երկրբակություն էր ընդունում ինչպես Հագարի կողմից եւ բազում բարականերուն որովհետեւ այս դիրոջ հրեշտակը Քրիստոս Աստվածն էր մի քանի օրինակներ բերեմ Ձննդոց 31-րդ գլխում 11-ից 13 համարներում այսպես է գարտանգ եւ Աստուծո հրեշտակը Հագոբի երազի մեջ հիշում եք Հագոբ երբ որ երազ դեսա փախչում էր եղբորից քարիմը վրա գլուխը դրավ երազը դեսավ եւ գսե Աստուծո հրեշտակը հրեշտակը ասավ ինձ երազի մեջ ով Հագոբ ու ես ասի ահոսեմ Եվ ասավ, հիմա աչքերդ վերցուր ու հոդերուն հետ զուգավորվող նոխազներուն նայե։ Եվ այս հրեշտակը նայեցեք ինչ գսե։ Աստծո հրեշտակը նայեցեք իր ինքնությունը գայտնե հիմա գսե։ Ես եմ Բեթելի Աստվածը։ Այս հրեշտակը գսե, ես եմ Բեթելի Աստվածը։ Ձննդոց 21:17-20 Գսե Աստված դղուն ցայնը լսեց ու Աստծո հրեշտակը երկինքեն կանչեց։ Աստված գսե դղուն ցայնը լսեց եւ Աստծո հրեշտակը։ Աստծո հրեշտակը Էլոհիմ անունը գհիշադագե ձննդոց 21-ի մեջ Էլոհիմ Աստվածը։ Հետո ձննդոց 22-ի մեջ գսե դիրոջ հրեշտակը երկինքեն կանչեց ու սավ Թադավորած երկրորդ գլխում շատ հետաքրքրական է պատկերը, երբ որ Քեթեոնին գայտնվի, Քեթեոնի ծնողքին գայտնվի, եւ այլն, Թադավորած երկու Էդմյուսը վեցի մեջ, Թադավորած երկրորդ գլուխը այսպես է գարտան, գսե, դերոջը հրեշտակը կախկաղային փոքիմ ելավ ուսավ, դերոջը հրեշտակը նայցեք ինչ է ասում, ձեզ Եգիպտոսեն հանեցի, Եվ ցեզ այն երկիրը բերի որուն համար ցեր հայրենու երթում ըրերի ուսի թե ցեզ հետ ըրած ուխտս Հավիդյան պիտի չավրեմ երբ որ հատվածը գարտանք Իսրայելի այդ ուխտ անողը ով էր Աստված բայց այս հրեշտակը գսե ես ցեզ հետ ուխտերի ուրեմն Աստված Քրիստոս այս հրեշտակի միջոցով գխոսի Թադավորած 6:11-17-ի մեջ կտեսնենք ուրիշ պատկերը դերոջը հրեշտակը գսե եկավ ու Ափիեզերյան Հովասին Պեգիգնի դակնստավ դերոջը հրեշտակը Քեթեոնին երեցավ ուսավ դերը անորնա եցավ ուսավ շարունակությունը հրեշտակը Քեթեոնին խոսում է հաջորդ համարում գսե եւ դերը խոսում է Քեթեոնին ուրեմն այս հրեշտակը դերն է Զաքարիա 12:8-ի մեջ նույնը գարտան այն օրը Երուսաղեմին բնագիչներուն պաշտպանություն բիդի անեմ Թավիթին դունը այսինքն Աստուծո պես, այսինքն դերոջ հրեշտակին պես պիտի լավանոնց արջև։ Աստված դերոջ հրեշտակ միասին գետը։ Նայեցեք հիմա ձնունդոց 48:15-ի մեջ։ Հագոբը օրհնեց Հովսեփը ուսավ։ Հագոբը գանչեր իր որդիներին եւ գործներ նրանց։ Հիմա Հագոբը Հովսեփին օրհնեց եւ ասավ անոր. Այն Աստվածը, որուն արջև իմ հայրերս Աբրահամ ու Իսահակը քալեցին, այն Աստվածը որ ծնած ադենես մինչև հիմա զիս գերագրեց այն հրեշտակը օպա ինչ եղավ այն աստվածը այն հրեշտակը որ զիս ամեն չարիկներին ազատեց օրդնե այս տղակները ու հայրերուս Աբրահամին եւ Իսահակին անունը անոնց վրա գանչվի ու երկրի մեջտեղ խիստ շատանում է դերոջ հրեշտակը աստվածն է եւ նայեցեք Ելից 2 երբ որ Մովսես Կորեպի մեջ եւ մորենին գտեսնե Մովսես Կորեփ հասավ եւ նայեցեք դերոջ հրեշտակը գրագի փոցով մորենի մեջ են երեցավ անոր եւ Աստված մորենի մեջից գանչեց անոր ուսավ Մի հատ եւս եւ Հեսու 5:13-15 Երբ Հեսու Երիքովի մոտ էր, աչքեր վերցնելով տեսավ, ու ամարտ մգանքնած էր, որուն ցերկը մերկ սուր մգար։ Բազում բարակներում մի դանդիպի քինգը դագարանում դերոջը հրեշտակը եւ մարտը հոմանիշներ են երկու արդահայտություններով գներգայացվի։
Հեսու երեսին վրա քեդին ինգավ ու երգրբակություն ուրավ այս հրեշտագին, այս մարդուն, ու ուսավ, իմ դերս իր ձարային ինչ կհրամայե։ Եվ վերջին Հագարի բարական, պեսով ավարդենք, ձնութոս 16-13-ի մեջ, գսե, եվ դերոչը հրեշտագը կդավ զանիկը անապատի մեջ, եվ դերոչը հրեշտագը սավանոր, եվ դերոչը հրեշտագը սավանոր, 10-րդ համարում, 9-րդ համարում, 11-րդ համարում, եւ դերոջը հրեշտակ, սավանոր, դերոջը հրեշտակ կսե 4 անգամ, եւ 13-րդ համարում նայեցեք, եւ Հագար իրեն հետ խոսող դերոջը անունը գանչեց ասելով. Թուն իմ դեսիլքից մեջ երեցած Աստվածն ես, Էլ Ռոյի, Եբրայերեն Էլ Ռոյի Աստվածն ես, հրեշտակը, հրեշտակը, եւ բանը Հագար կսե, դու Աստվածն ես, դեսիրքից մեջ Աստվածն ես, Էլ Ռոյին ես, ամեն բան տեսնող կնշանակի Էլ Ռոյ, ռոյա, բարեն տեսնել արաբերեն, հիմա նայեցեք, մինչ ծննդոց 16-րդ գլուխը, մինչև հոս հասնիլը, Աստված ինքզին երկու անուններով է հայտնում. Էլոհիմ եւ Յահվե։ Մինչև 15-16-ի սկիզբը Աստված երկու անուններով է հայտնվում. Էլոհիմ, Բարաշիտ, Բարա Էլոհիմ, Էթ Հաշամայիմ, Էթ գրե, Էթ գրե, Էլոհիմ, Էլոհիմ, եւ երբ որ Աբրամիտ խոսի Յահվե կդեսնենք, ծնունդոցի մեջ կդեսնենք, եւ շարունակաբար Էլոհիմ ինչ է նշանակում, ստեղծիչ Աստված, Յահվե դեր Աստված, ամեն բանը, հիմա երրորդ անունը կդեսնենք, Աստված իր երրորդ անունով է հայտնվում, առաջին, եւ ինչ է, Էլ Ռոյի, Լահայ Ռոյի ճրհորը ասկեգուկա, մավիտ պացարում, Էլ Ռոյի, ինչ է նշանակում Էլ Ռոյ, Աստված ով դեսնում է, գամ Աստված ով դեսողություն է դալիս, եվ չորրորդ անունին պիտի ընտրենք 17-ը մեկին մեջ, երբ Աբրամ 99 տարեկան էր, դերը Աբրամին երեցավ, ոս դերը գսե, բայց եբրայերենի մեջ օգտագործվող անունը Էլ Շադայ, հրաշալի անուն մնե, որ մասին առաջիկայում պիտի սերդենք, ինչ է, երկու փնություններ գրեցնենք, այս Էլ Շադայ, Էլ եւ Շադայ, չի նշանակում միայն ամենագարող, շատ ավելի խորում նշանակություն կա մեջը, դեր եկամի առաջիկայում գսերդենք, հիմա ավարդեցի, ուրեմն այս դերոջը հրեշտակ իմացանգով է, այս դերոջը հրեշտագը, այսինքն դեր Հիսուս, ինքզինք Հագարին է հայտնում, ով մոլորված քարնուկի նման անաբադում է թափարում, չի իմանում իր ինչ անելիքը, եւ նրան հայտնվելով հոգևոր դեսություն է դալիս, Էլ Ռոյ, եւ որ Աստված իր անուններով է հայտնվում, նշանակում է այնտեղ իր անվան համապատասխան գործողություն է կատարում, իզուր դեղ չէ, որ Աստված այս անուններով է հայտնվում, ինչու Եհովայով չի հայտնվում, ինչու Էլոհիմ, ինչու Յահվե, եւ որ Աստված որոշակի անունով է ինքզին հայտնում, նշանակում է, որ այնտեղ համապատասխան գործողություն է կատարվում, Էլ Ռոյ նշանակում է դեսություն տվող Աստված, ամեն բան տեսնող Աստված, երկու Հագարակ կողմով գետա, եւ Հագարին դեսություն կուտա, եւ նայեցեք ամենակարևորը, զինք այս մոլորված քարնուկին յետուն է վերադարձնում, դուն վերադարձի, ասում է Հագար, եւ Հագար հնազանդվում է, ես հավատում եմ, որ Հագար քրոջ երկնքում պիտի տեսնենք, Հագար քրոջը երկնքում պիտի տեսնենք, Հովաննու 10-րդ գլուխը գիշեցնի ինձ այս ամբողջ պատկերը, 16-րդ գլուխը, թե ինչպես
աշխարից դուրս գուքա մեգա հավատքի դուն գուքա հավատքի դամ մեջ խնդիրներ գուննա գսե բիդի փախչիմ եւ աստծո հրեշտա գայտնի մի դեր Հիսուսը մոլորված կարունի գսե արի դուն եթե դուք արի թ ունեցաք շաբաթ օրը արայք եղբոր վգայությունը լսել բադանյա ծոմպի մեջ ես հագարին դեղ այստեղ արո եղբորս գտնեմ ինքը պատմեց իր ամեն մեկս դարբեր վգայություն ունի բայց գարես արայք եղբոր վգայությունը շատ ավելի համահունչ էր եկեղեցում խնդիր իդ կնաց աշխար եւ դիրոջը հրեշտակը չէ դիրոջը հրեշտակը նայեցեք հայտնության կրկի մեջ եւ որ աստված հրեշտակ անունով գխոսի յուրականչուր ասյո եկեղեցիների 7 եկեղեցիների հովիվներին որպես հրեշտակ կանվանա այսօր ես արա հրեշտակն եմ եղբայր բայց անոն կորն ծարայում են դերոջ հրեշտակներն են եւ իրոք դերոջ հրեշտակ արայգին եթե գուզեք կարող է ցեզի պատմել իր վգայություն շատ ազդեցիկ վգայություն ունի եղբայրը արիցն է արայգ եղբոր համար հիմա աղոթենք որոշ խնդիրներ կան աղոթենք որ դերը հարթի եւ ամեն բան դերոջ կամքի մեջ լինի ուրեմն աստված դերոջ հրեշտակը հանդիպում է Հագարին եւ ասում է Դունիեք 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 Ով հոգնած հոգի գսե Դունիեք Սիրելներ ինչ էլ բադահի հավատքի դան մեջ Զգուշ լինենք որ մենք զմես հավատքի դնից չանչատենք Ինչ որ լինի Մենք պիտի ունենանք խնդիրներ Աստված չանի Բայց պիտի լինեն անդարբերություն, անհասկացողություն, շահակործված լինելու զգացմունք, հագար ունեցավ, ինձ շահակործեցին, երեխան ունեցին, երեխան բերեց ինձ, դալաբայ, դուրս, չէ եղավ, լինում է, նման փորձառություններ, ինչա լինի բարական, մենք ձեզ հավատքի դնից չանչադենք, եւ եթե ինչ-ինչ պատճառներով հավատքի կյանքից կդրվել ես, եւ քո անաբադային վիճակում ես հայտնվել, Աստծո հրեշտակը Հագարի օրինակով յուրականչուրիս գենսական դասը փոխանցում Դունիեք Անաբադում մերնելու ես քո չորության քո մենագության դու մերնելու ես Ես չեմ թողնելու որպես որ դու մերնես որ ես քո համար իմ արյունս եմ թափել Ես չեմ թողնի որ դու մերնես քո չորության մեջ Իմ սերս այնպիսին չէ, որ այն կործը, որ քո կյանքիդ մեջ սկսեցի գես թողեմ, ոչ, ես քեզ ետ կվերադարձնեմ, և ամեն ինչ կանեմ, որ դու ապահով դեղում գտնվես, դունի եք, դուն վերադարձիր, որ ինչ ալ լինի դերոջ դան մեջ սնունդ մգա կոնե, հաղորդակցություն մգա, Մեկը պիտի գտնվի, որ քեզ պիտի հասկանա, քեզ պիտի սիրե, քեզ պիտի չշահակործի։ Դերոջ դան մեջ մնանք, հավատքի դան մեջ, Աբրահամի հավատքի դան մեջ, Աբրահամն ալ դագաբինի նոր փորձառություններից է անցնում։ Ասկե յետն է 17-րդ գլխից է, որը սկսում է Աբրահամը վերել կապրել։ 99 դարեգան է լինում, փոխանակ ասված է Աբրահամ, շնորհակալ եմ պատճառած բոլոր այս խնդիրները, պրոբլեմները, հերիք է, ես քեզ դուն եմ կանչում, նոր սկիզբ է սկսում իր կյանքում, ավելի նոր վերելք է սկսում ապրել, ասում է Աբրահամ, էլ հերիք է, ասկե հետո գադարյալ եղիր, հերիք է մանգաբարտեզի քորձերը, էլ գադարյալ եղիր, էլ խելքդ գլուխդ հավաքի, ոսկով, եւ այս 17-րդ գլխի մեջ գտեսնենք Աստուծո ուխտը եւ գնում ենք առաջ թեպի բարձունքներ մինչեւ այն աստիճան որ Աբրահամը հավատքի մեջ այնպես է զորանվոր իր որդին Իսահակը վերցնում է դնում է սեղանի վրա եւ դանակը պատրաստ է իր վզին դնել բայց Աստված պահում է ասկետ արդեն Աբրահամ բարձունք է ապրում եկեք աղոթենք սիրելիներ Երթնավոր Հայր սրդան սպարք եմ դալիս քեզի, որ այն օրվանից, որ մենք էլ Հագարի նման Եգիպտոսից, աշխարից դուրս եկանք,
եւ հավատքի տան մեջ որ տեղրվեցինք այո դեր խոստովանում ենք որ յուրաքանչյուրս ունեցանք մեր խնդիրները սխալ հասկացվեցինք որոշ բարականերում շահակործվեցինք Pazum khntirneri batcharav uzetsink mer klukharnel ev havatki dnits heranal bats der inch medze kushnorkat der yete koshnorka chiliner voch yes voch araik yegpaeres voch haik yegpaeres voch anahit kuires voch megester aster bidirineng Բայց քո շնորհն էր դեր որ մեզ դուն պերեց միջամտեցիր մեր կյանքում եւ այստեղ դեսնում ենք քո սիրո գտության եւ ողորմությանդ հավիտենական եւ անսահման լինելը այն գործը որ մեր կյանքում սկսեցիր մինչեւ վերջ մինչեւ գադարելության ես հասնելու Եվ ասիկա մեզի ուրախություն է դալիս, մխիթարություն է դալիս ով դեր։ Դեր եթե գամ մեկ այսօր, որ փորձվում է հավատքի դնից հերանալ, իր մտքից խորուրդներ անցնում, որ էլ վերջ ես չեմ դիմանում այս տան մեջ, եւ պիտի հերանամ։ Դեր թող այս Հագարի դասը, կյանքի վկայությունը, իր կյանքի մեջ ներգործ եւ քո տան մեջ մնանք դեր քո տան մեջ ապահով ենք քո տան մեջ սնունդ կա հոգու միայն քո տան մեջ պիտի կարողանանք վայելել այն ինչ որ անաբադում չկա իսկ եթե մեկը դեր իր անաբադում է հայտնվել իր մենաստանումն է իր մենագության մեջ է Թեև շրջապատված է մարդկանցով, բայց մենակ է, դեր գիտեմ, որ դու պիտի այցելես ես, դու պիտի խոսիս, և անաբադի մեջ վտակներ պիտի փխեցնես. Հագար թեև անաբադի մեջ էր, բայց չուրի աղբյուրի մոտ էր, լահայրոյի չուրի աղբյուրի մոտ էր, որտեղ քեզ հետ հանդիպում ունեցավ. Դեր Իսուս օրհնես մեզ, եթե այս բոլոր խոսքերը մեր հոգիներին մխիթարություն բարգևեն, քո շնորհքդ մեզ վրա դարածես, փառավորվի անունդ, և հիմա մեզ քո խաղաղությունովդ մեզ դուներ, մեր դուներ արձակես, մինչև հաջորդ հանդիպում, այնտեղ որտեղ որ կգամենաս, և կուզես քո փառքի համար, ամեն, ամեն.